Իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը, Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ Վանաձորի բնակիչները Տերի ամփոփոցում նկատել են փոս, որը գոյացել է ասֆալտի քայքայման հետևանքով։ Քաղաքապետարանն ուսումնասիրում է խնդիրը, մինչ այդ բնակիչները փողոցի կենտրոնում ծառ են տնկել, որպեսզի մարդիկ չընկնեն ու չվնասվեն։ Գոհար Մովսիսյանը ներկայացնում բոլոր մանրամասները։ Վանաձորում ընթացքի մեջ են ծառերի հետման աշխատանքները, իսկ այ փողոցի կենտրոնում հայտնված ծառը զգուշության է հրավիրում Տերյան փողոցով երթևեկող վարորդներին ու հետիոտներին։ Էլմիրա Պետրոսյանի խոսքով մոտ 1 շաբաթ առաջ գիշերը բարձր դղրդոց են լսել, ճանապարհի ասֆալտը փլվել է գոյացնելով փոս փողոցի կենտրոնում։ Բնակիչ նահազանգում է ստեղծված իրավիճակը լիե վտանգներով, քաղաքի բանուկ հատվածը երեխաներ են այստեղով դպրոց գնում, միայնակ չեն ճանապարհում, ստիպված իրենք են ուղեկցում։ Չէ, սկզբից մտածում ենք, ինչ որ մեկը կնկատի, կգա, կսարքի, բայց պարզվում է, որ ոչ մեկին հետաքրքիր չէ։ Փողոցը ոնց կանցնեն մարդիկ, ինչ կանեն, նախ ավտոմեքենաները ռոպեն մի հատ անցնում են, հետո երեխաները դպրոցը կողքին, ատեղով են անցնում գնում գալի, խանութ կա դեմ այդ, խանութով օգտվում են մարդիկ, վերջապես սա մեր խնդիրն էլ է, ոմենա քաղաքապետով չի վերջանում հարցը, բոլորիս է սա վերաբերվում է։ Բոլորս քանդող ենք, սարքող չկա։ Վանաձորի համայնքապետարանում տեղյակ են խնդրի մասին կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի մասնակետները տեղում համապատասխան ուսումնասիրություն են իրականացնում, պարզելու խնդրի առաջացման պատճառը, լուծումն էլ ըստ ամենայնի չի ուշանա։ Բնականաբար խնդրին լուծում կտանք, նման խնդիր նաև ունենք տարվան չորրորդ բարձրացող ճանապարհի վերևի մասում, այնտեղ արդեն հստակ երևում է, ուսումնասիրել ենք դիտահորի կողքերը, ճանապարհը իր ուղիղ հատվածից իջել է, փոսա այնպես առաջացել, հիմա մեր մասնագետները Տերյան փողոցի վրա գտնվող ձեր ասած խնդիրը ուսումնասիրեն, հասկանանք ինչն է դրա պատճառը, բնականաբար խնդրին լուծում կտանք։ Վանաձորի համայնքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարը խոսեց նաև արատավոր մի երևույթի մասին, երբ չակերտավոր անհայտ պատճառներով անհետանում են քաղաքի դիտահորերի կափարիչները, ճանապարհներին ստեղծելով վտանգաշատ իրավիճակներ վարորդների ու հետիոտների համար։ Լինում են դեպքեր, որ դիտահորերի կափարիչները, չգիտեմ ինչ պատճառներով անհետանում են, մենք բյուջեով նախատեսած ամեն տարվա համար ունենում ենք նման տող, որ դիտահորերի կափարիչները, որոնք որ չգիտեմ ինչ պատճառներով անհետանում են, տեղադրենք։ Բնականաբար, որտեղ նման խնդիրը առաջանում, թե բնակիչների միջոցով ահազանգի, թե մեր աշխատակիցների ուսումնասիրությունների արդյունքում, որտեղ խնդիր է լինում, խնդրին լուծում ենք տալի անմիջապես։ Կարեն Պարավյանի վստահեցմամբ քաղաքում այս պահին 3 բաց դիտահոր կա, 3-ն էլ տարոն 2 թաղամասում։ Քանի որ դիտահորերը փոքր են և կափարիչները 1 օրվա ընթացքում փոխարինվում են, քաղաքացիներին դրանց բացակայության մասին իրազեկելու հարկ չի լինում, վստահեցնում են Վանաձորի համայնքապետարանից։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում տեղի ունեցել ամենամյա ուսանողական գիտաժողով առաջին լիագումար նիստի օրակարգում եղել է 3 զեկույց, մանրամասները տեսանյութում են։ Ավանդույթի համաձայն այս տարի ևս Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում տեղի ունեցավ հերթական ուսանողական տարեկան գիտաժողովը, որն այս տարի նվիրվեց Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին։ Ուսանողական գիտաժողովը կընթանա մայիսի 3-ից 5-ը, թվով 10-րդ գիտաժողովին մասնակիցների ու զեկույցների անհամեմատ ակտիվություն արձանագրվեց։ Այս տարի մեր գիտաժողովը կազմակերպվում է 8 սեկցիաներում և ունենք 80 աննախադեպ թվով թվեր աճել են, 83 թվով զեկուցումներ, իսկ պլենար նիստին ընդգրկված են 3 զեկուցումներ։ Ուսանողական տարեկան գիտաժողովի առաջին լիագումար նիստին լսվեցին 3 զեկույցներ։ Վանիչ Կաղազարյանը մեկն է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի այն 20 ուսանողներից, ովքեր իրենց մասնակցությունն են ունեցել ապրիլյան քարորյա պատերազմին։ Ղարաբաղյան քարորյա պատերազմը նոր սերունդ, նոր հերոսներ զեկույցով էլ արդեն զորացրված ուսանողը աստարարեց այսօրվա լիագումար նիստի մեկնարկը։ 2016 թվականի սկզբին Ադրբեջանի կողմից ստանդարտացված պատերազմի համաշխարհային 1994 թվականի դիանդատվային
ադրբեջանական կողմը ապելում է մինչ ուղիչ երկուսին գիշեր, ժամը երեկի սամանակ, մակարանցար կազմական գործողություններ սկսեց հանգամանք ծորկերի սամանակացի ողջերկանք։ Մարտական գործողությունը առավել թեժերին կազմաճակատի վերացված սամանակացի հարավային հավութի և ուսուսային մարտակերտի շրջանում։ Էդիտա և Անժելա Հովանիսյաններն ու Աստղիկ Միքայելյանը ներկայացրին երկրորդ զեկույցը։ Լոռու մարզի գյուղտեխնիկայի վարձակալության և սպասարկման կայանների ստեղծման ծրագիր թեմայով։ Լիակումարնիստի վերջին նոր մոտեցումներ աղացների մանրացնող բեռնվածքի դինամիկական պարամետրերի որոշման ուղղությամբ զեկույցով հանդես եկավ Մարգարիտ Ամարուկյանը։ Տարեկան այս գիտաժողովները ուսանողներին հնարավորություն են տալիս կատարել գիտական ուսումնասիրություններ։ Ի դեպ, երրորդ գիտաժողովի ավարտին կամփոփվեն արդյունքները, իսկ լավագույն աշխատանքների հեղինակ ուսանողները կխրախուսվեն։ Լավագույն աշխատանքները կներկայացվեն տպագրության։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մորորակ։ Վանաձորի Տիգրան մեծի 48 շենքի բնակիչները գիշերն իրենց բնակարաններում հերթապահություն են սահմանում։ Պատճառը շենքի բակում գտնվող եղևնին է, որն անգամ թեթև քամիների դեպքում կարող է տապալվել։ Ինչ են պատրաստվում անել եղևնու հետ, իմացեք տեսանյութից։ Լաուրա Հովանիսյանն արդեն 50 տարի ապրում է Տիգրան մեծի 48 շենքում։ Քաջգիտի իր շենքի բակի այս եղևնու, 40 տարվա կյանքի ամեն մի շարժը, բայց արդեն քամու ժամանակ նրա յուրաքանչյուր շարժ ավելի քան վտանգավոր է։ Մինչ այնքան կրանում է ու ճռում է, որ դու կմտածես, որ հիմա ապակիների հետ կջարդի։ Սեն չի պատկերացվում, բայց այն ուժը քամու ժամանակ արդեն ինքը տատանվելով կամ գազի է տրուբի վրա է գնում կամ լուսամուտների վրա է գալու։ Շենքի բնակիչների պահանջը մեկն է կտրել ծառը, նրանք օրինակ են բերում վերջին ուժեղ քամիների ժամանակ ընկած ծառերի դեպքերը հնարավոր վտանգից խուսափելու համար, իրենց պահանջն են բարձրացնում։ Վտանգավորը 100%։ Եթե ընկնի գազը, պետք է տրակացնի տրուբեն եկա, էլեկտրականությունները տեղով գնում է, պետք է անպայման վնասը նոր անհանգստանանք, դրա փոխարին ուրիշ ծառ կտնենք, ավելի լավ, նորը կտնենք, թող այդքան տարվա դրա կես ժամանակը ապրի։ Այս բակում հենց ծառի շուրջ նաև երեխաներն են խաղում։ Բակի խաղահրապարակն այս հատվածում է, ինչն էլ մեկ այլ վտանգի առիթ է, անգամ թեթև քամու դեպքում։ Մենք եթե գիշերավ չենք քնեմ, որովհետև ըտեղ ենք քնեմ, հերթապահ մենք, երեխին հանկարծ ծառը կգա կոտրի, երեխուն տանենք։ Թեկուզ եւ մենք շատ վտանգավոր է, հատկապես այս մեր յադի համար ծառի ուղղությամբ։ Այնտեղ գազի տրուբաներն են, այնտեղ երեխեքն են ամբողջ օրը խաղում, ինչ իմանաս, ինչ ժոպե կլինի, արմատից հետ շարժվում է այդ ծառը։ Մենք շատ ենք խնդրում, ուղղակի աղաչում ենք, որ այդ հարցը լուծվի անպայման։ Ստացի, այդ ծառը ինձ թվաց գալիս է Շուշաբանդին ա գպչում, վախիցս մտա սենյակ։ Շուշաբանն ա մի քիչ արև գալի։ Այդքան բան աղջիկ ջան, ինչ կա մի քիչ թեթևացնեն, մի բան անեն, ուրիշ բան չեն գուզում։ Վանաձորի քաղաքապետարանում վստահեցնում են տեղյակ են Տիգրան մեծի 48 շենքի բակում գտնվող ծառի մասին, քայլեր պատրաստվում են ձեռնարկել։ Ծառի մասին տեղյակ ենք, ուրեմն մեր աշխատակիցների կողմից ուսումնասիրվի հարցը տեղում, կնայեն, կտեսնեն ինչ աշճանի վտանգ է ներկայացնում ծառը իրենից, վնասված է արդյոք թե ոչ, և կտանք համապատասխան եզրակացություն։ Մնում է հուսալ, որ մինչ համապատասխան եզրակացություն և առհասարակ բոլոր դեպքերում վտանգը հեռու կլինի։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչ սպասել եղանակից, բոլոր տեղեկություններին ծանոթ է Էռնա Անտոնյանը, կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 4-ից 8-ը գիշերը և կեսօրից հետո շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է կաշկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն այնպես չի փոխվի։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, ցերեկը
մեկը կբարձրանա 3 աստիճանով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան տաք։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 19 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ անձրևի տեսքով, հնարավոր է նաև ամպրոպ։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Օրվա ողջ ընթացքը տեղումնային է։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 20 աստիճան տաք։ Վանաձորում հնարավոր է անձրև և ամպրոպ։ Սնդիկի Սյունն այստեղ կբարձրանա 3 նիշով։ Երևանում մայիսի 4-ից 8-ը գիշերը և կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքան, ժպիտները թող լինեն շատ ցտեսություն։